Պարոն Աբրամյան, կան տեղեկություններ նաև մամուլում, որ վերջերս Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև նոր զենքի գործարք է եղել, ընդ որում Մոսկվան Բաքվին է վաճառել ըստ այդ գործարքի հարձակողական տեսակի զենքեր։ Դուք այս մասին տեղեկություններ արդյոք ունեք թե ոչ, եւ սա ինչ է նշանակում, երբ որ Ռուսաստանը օրինակ Հայաստանից գումարը վերցնում է, բայց զենքերը չի մատակարարում արդեն մի քանի տարի է, բայց Ադրբեջանի հետ զենքի նոր պայմանագիր է կնքում։ Այդ թեմայի հետ կապված որևէ մանրամասներ չունեմ, ճիշտն ասած թեման առաջին անգամ ձեզանից եմ լսում ու ուղղակի պատկերացում չունեմ, թե ինչ զինատեսակների մասին է խոսքը, բայց օգտվելով նաև ձեր հարցադրումից ասեմ, որ շատ մտահոգիչ եմ համարում այն հանգամանքը, որ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանը մեծածավալ սպառազինություն է գնում, հատկապես դա արտահայտվում է Իսրայելից, Թուրքիայից, Պակիստանից, որոշ նաև եվրոպական երկրներից, բայց ռուսական մասով որևէ գործարքի կամ դրա ծավալի մասին տեղեկատվություն չունեմ։ Ստեղ մեկ հավելում եմ ուզում անել, որ ի տարբերություն նախորդ տասնամյակների, երբ որ գնումների մի էական հատված հանրայնացվում էր տարբեր միջազգային կառույցների կամ հենց նույն Ադրբեջանի կողմից, այս վերջին տարիներին Ադրբեջանը բավականին փակ է պահում այդ տեղեկատվությունը եւ միայն կանխատեսելիության որոշակի դաշտում է մնում հասկանալ, թե կոնկրետ որ երկրների ինչ սպառազինություն է գնում, որովհետեւ դա շատ կարեւոր է ռազմաքաղաքական իրադրությունը գնահատելու եւ համապատասխան սպառնալիքների ճիշտ արձագանքելու համար, ինչը այս պահին պարզապես մենք չունենք։